Հələ էս թիթիզին նայեք, ինչ սիրուն զանավես կա ա հագե։ Արա, բայց ինձ սենց պետք ա, է։ Էդո հələ արի։ Լավ, ձայներդ կտրեք հələ, մեր բալեն եկավ։ Դավայ արևս։ Երգը չեմ լսել հələ, բայց կրելու ենք։ Աղջի, փշաքաղվեցի։ Էս ինչացի ա։ Լեհ։ Առողջություն, ինչացի ա։ Մամ, ասեցի լեհ։ Լեհ, վալլահ։ Աղջի, արա, բա տենց էլ ասա։ Լսի, ձայնը լավն ա, դեմքն էլ սենց Ալլա Պուգաչովայի նրբությունից ունի։ Ախր, բայց ի՞նչ մեյքափ են արել, էս ի՞նչ ա։ Դեմքին նայում ես, ուզում ես գնաս ամանները լվանաս։ Գրող քեզ, աղջի, սիրտս կայնեց, եթիմ շուն։ Ես էս սրան էն օրը տեսել եմ, Փակ շուկայում։ Սերկեֆիլ էի առնում, հերթի մեջ կայնած էր։ Ամբողջ երգի ընթացքում էս երկու տրուսիկով ձյաձյան իրար հետ խաղեր տվեցին ու վсё։ Շատ խորիմաստ երգ էր, բրավո։ Մնում այս բեմում էլ ծննդաբերեք ու վсё։ Մեղա քեզ Տեր Աստված, էս խի ա տկլոր։ Հենա, վերևից հորթում բանն ա իջնում։ Դաժե դրախտից են նամյոկանում, որ հագնվես, եզ։ Դրա համար եմ ինձ ճղում, տաք հագնվեք։ Հենա, տեսար, վաղը հիվանդանալու ա սատկի։ Կոնդիցիոները փչում ա մեջքին, ինքն է տկլոր, վсё։ Մտածում ես կարաս սկվազնակից փախնես, ա, ա, ա։ Բայց էս Հունաստանի աղջիկն էլ ա լավը։ Հա, լավիկն ա։ Իա, էս կարող խանգարում ենք ձեզ, ուզում ես մենք գնանք, դուք երկուսով մնացեք։ Τα αφήνω όλα να βγουν.